बाहर बॉल हो रही है, तो चीज को काम करती हूँ। कोई नहीं, इसका नहीं सुमा। हाँ हिमा था सब से काम चे। हाँ सॉर्ट नहीं आता है। Ortada bit kenar darakları. Şahfurt Modika. Ես ձեզ ասել եմ, չէ, որ ինչքան բարձրակ լինի, ինչքան բարձրացնի, այդքան մոտիկա կլինի։ Սեյֆքին անում ենք տեղը։ Շատ մոտիկա, այսինքն կներեք Արտուրը եկավ։ Ես իհարկե տխուր եմ, որովհետև ես անցած անգամ ձեզնից խնդրեցի, որ գոնե 10 անգամ լայք, 10 հատ լայք դնեք եւ 10 գոնե 1 կամ 2 անգամ բաժանորդագրվեք, իսկ դուք չարեցիք դրա համար, ես ձեզնից տխրել եմ։ Լավ, մի տխրի։ Լավ է, ապրում ենք հեսա, նետով դրան ենք։ Բայց եթե ինձ տեղ չխափի։ Ամենուժաղ դոսան կվերցնես։ Հեսա գարա, կխփես։ Հեսա գալիսա։ Չեմ գերա։ Չէ, տանեմ ինձ արայտի շպյորը։ Արա չեմ գերգետին։ Ամնաժեղ դոզան վերցրա։ Քանի գնաց էր ամնաժեղ դոզան վերցրա։ Ասել ուշը։ Համագիտ չփոցինք արա։ Լավ գնա, ամենաուժեղ դոզան վերցրա։ Արա ես էլ ուժեղ դոզա, սա ուժեղ դոզա։ Այան հասկացրու։ Չեղով։ Արա մենակ չկա խփի։ Խփելը չպսնել են քամագին։ Հազիվ։ Հազիվ։
լուրջ, ձեզ շատ-շատ եմ խնդրում ու աղաչում։ Դրեք 10 լայք կամ 1 անգամ, գոնե 2 անգամ բաժանորդագրվեք։ Թե չէ ես էլ վիդեո չեմ գցի, թե չէ իմ, եթե չեք բաժանորդագրվում կամ լայք չեք դնում, ուրեմն էլ իմ վիդեո գցելու իմաստը ո՞րն է։ Ձեզ շատ եմ խնդրում, ընդամենը 10 լայք եւ 2 բաժանորդ։ Էլ էդ ո՞ր բալանին է։ Ավտոյի։ Ավտի։ Ապես կարան քշենք։ Պատանդեղ։ Չեն կարող քշենք։ Ես որ բոլոնին ու տենանք playhouse։ Մեկ էր ժողովուրդ, այդ որ ասեցին 10 անգամ լայք եւ 1 կամ 2 անգամ բաժանորդ, դա պահանջալ խնդրանք, ձեզ շատ եմ խնդրում։ Ամենը 10 լայք եւ 1-2 բաժանորդ։ Թե չէ ես էլ վիդեո չեմ գցի։ Ամենո կարող թե չէ կարող է գա։ Ինչ կանեմ որ դանդաղացնեմ ասայ։ Չագուլ չէ։ Մեր չագուշներ չէ պետք։ Շատ գուն է։ Լավ զենքը հետո պատրաստենք։ Ձավ մեռել ենք։ Մամ, անգլերեն դարթը ի՞նչ է։ Դարթը։
Dark? Dark. D A R T. Կնա եք շողովորդ, ուղակի մամա սեկավ հարցրեց մի բան։ Հեն, արա, արի, արա։ Քորը եկավ։ Բախարը մոռացել էի։ Ասի թե շողքի նկարն այս գիտեմ, Լեոնարդո դա Վինչին էլ է նկարել։ Հորը տնչն եմ ասել արա։ Այսօր այսքան է ժողովուրդ, խնդրում եմ, շատ եմ խնդրում, աղաչում եմ, ովքեր հիմա նայում են այս վիդյոն, թող անպայման լայք դնեն և բաժանորդագրվեն, գոնե մի քանի անգամ, շատ եմ խնդրում ձեզ. Այսօր այսքանը ձեր հետ էր Էրիկ Գեյմսփեյս, Էրիկը և հաջողություն։